Loro Fortuna հեռուստաընկերության եթերի աշխատանք շարունակում է մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը եղել է Սպիտակի տարածաշրջանի երկու համայնքում մարզի ղեկավարի ուշադրության կենտրոնում հայտնված գյուղերում անցած տարվա հրատապ ծրագրով կատարվել է երկու մեծածավալ շինարարություն։ Մարզի ղեկավարը գնահատել է համայնքային կենտրոնի և մանկապարտեզի շենքերը և նշել, որ գոհ է կատարված աշխատանքներից։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Մարզի Լեռնանց համայնքը երկրաշարժից հետո համայնքային կենտրոն չի ունեցել։ Համայնքային կենտրոն ունենալ է համայնքի բնակչության, համայնքապետի ու ավականու խնդրանքներ, որն իրականություն դարձավ մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրով, և որի մեկնարկը տրվել էր դեռ անցած տարի։ Եղանակային պայմաններով պայմանավորված շինաշխատանքները դադարեցվել էին ժամանակավորապես։ Մենք ինքներս խնդրեցինք, որ շինարարությունը չշարունակվի կապված շինարական որակի հետ։ Այս առումով հիմա շինարարությունները ավարտված են և ես շինարական աշխատանքներից գոհ եմ։ Այսօր համայնքային կենտրոնը պատրաստ է և հրատապ միջոցներով համայնքային կենտրոնի շինարարության համար ծախսվել է շուրջ 42 միլիոն դրամ։ Լոռու մարզի 107 համայնքներից 69-ում են գործում նախադպրոցական ուսումնական հաստատություններ։ Ըստ համապատասխան նորմերի, մեկ խումբ ունեցող մանկապարտեզ պետք է հաճախի 25 երեխա, սակայն կան գյուղեր, որտեղ բնակչության թիվը փոքր է և չի կարող ունենալ նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Լեռնապատի 2000-ից ավելի բնակչություն ունի այսօր, և մանկապարտեզի անհրաժեշտությունն այստեղ զգացվում էր բնակչության կողմից։ Սա ևս իրականացվել է պետական ներդրմամբ, ծախսվել է 45 միլիոն դրամ։ Մենք միջև երկաշարժը տիպային շենքում ենք եղել, երկաշար ժամանակ քանդվեց դժբախտաբար, հետո 89 թվականից փայտաշեն շենքում ենք, հաճախում 3 խումբ ենք ունեցել, հետո աշճանաբար սակավացել է, հիմա մի խումբ է, խառը խումբ, ունենք 37 երեխա այս պահին։ Մեր խոշոր համայնքներից է և մանկապարտեզ իհարկե ունի, բայց պետք է ասեմ, որ շենքային պայմանները լրիվ անմխիթար վիճակում էին։ Այս պարագայում իմ աշխատանքային այցերից մեկի ժամանակ համայնքի ղեկավարը և մանկապարտեզի տնօրինությունը խնդրեցին, որ անպայման հնարության դեպքում մենք այս գյուղում նոր մանկապարտեզ ունենանք, և այսօր նոր մանկապարտեզը պատրաստ է։ Ինչ վերաբերում է մարզի փոքր համայնքներում մանկապարտեզներ ունենալու այլ տարբերակներին, մարզպետը պատասխանեց, որ այժմ այլ մոդելներ են ուսումնասիրվում, և չի բացառվում, որ դրանք իրագործվեն նաև Լոռու մարզում։ Իսկ պետական ներդրումներով իրականացված այս համայնքների շինաշխատանքների որակը գնահատվեց բավարար, հաստատությունների բացումն էլ կլինի շատ շուտով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Լեռնանց, Լեռնապատ։ Շարունակում ենք թողարկումը, հիմա տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին։ Հետազոտության բարձր որակ, բազմակողմանի համակարգված ծառայությունների մատուցում և տեղեկատվության տրամադրում, հետազոտությունների կատարում կարճժամկետներում, ճշգրիտ մատակարարման շղթա, հարմարավետ միջավայր հիվանդների համար և բժշկական տեղեկատվության գաղտնիություն։ Սրանք Նորմետ բժշկական կենտրոնի հիմնական սկզբունքներն են, որոնք ապահովվում են կառույցի ստեղծման օրից։ 2016 թվականին առողջապահության ոլորտ մուտք գործած կենտրոնը կարճ ժամանակ անց մեկ քայլ առաջ մղեց Հայաստանի առողջապահական համակարգը։ Բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, բարձր տեխնոլոգիաներով հագեցած սարքավորումներ, թեստային համակարգերի վերջին սերնդի հետ աշխատանք ու որակի վերահսկողություն, ահա այս և բազմաթիվ այլ առավելություններ թույլ տվեցին կենտրոնին արագ գրավել առաջատարի դիրքը Հայաստանի բժշկական ծառայությունների շուկայում։ Նորմետը ապահովում է միջազգային չափանիշներին համապատասխան ստանդարտներ, ինչպես նաև հետազոտության արդյունքների ճշգրտություն։ Բժշկական կենտրոնը 2009 թվականից համագործակցում և վերահսկվում է միջազգային ԿԱՊ կազմակերպության կողմից։ Սա ամերիկյան որակի արտաքին վերահսկման ռեֆերենս լաբորատորիա է, որը լավագույն երաշխիք է Նորմետի հաճախորդների համար։ Անցած տարիների ընթացքում բոլոր տիպի անալիզների վերաբերյալ Նորմետի կողմից կատարված հետազոտության արդյունքները ԿԱՊ-ի կողմից ստացել են ամենաբարձր գնահատականները։ Նորմետում կատարվում են լայնածավալ հետազոտություններ, ներառյալ արյան և մեզի ընդհանուր կլինիկական հետազոտություններ, կոպրոլոգիա, սերմի որակի վերլուծություն, արյան և մեզի կենսաքիմիական հետազոտություն, կոագուլոգրամա, իզոսերոլոգիա, իմունոլոգիա, հորմոններ, վարակներ, ուռուցքային մարկերներ, անեմիայի ախտորոշում, ավտոիմունային հիվանդությունների մարկերներ, տեղերի վերահսկում, ալերգիաների ախտորոշում, բջջաբանություն, հիստոլոգիա, մանրեաբանություն,
PSR-ը մեթոդով ախտորոշում։ Ծառայությունների ինլայնված շարքը համալրում են նաև ուլտրաձայնային հետազոտության մեթոդները՝ դենսիտոմետրիան, կոլոնոսկոպիան, գաստրոսկոպիան, ցիստոսկոպիան, ֆիբրոսկոպիան եւ այլն։ Նորմետ բժշկական կենտրոնի հուսալիության լավագույն երաշխիքներն են որակի առումով առավելագույն թափանցիկությունը, հետազոտությունների կատարման գրանցված մեթոդների կիրառումը, նմուշարման, փոխադրման եւ նյութերի պահպանման կանոններին խիստ հետևելը։ Արյան ստուգման անվտանգ ընդհացակարգ, տնային կանչ, անվճար խորհրդատվություն, հետազոտությունների արդյունքների տրամադրման հնարավորություն հայերեն, ռուսերեն եւ անգլերեն լեզուներով, ֆաքսի եւ էլեկտրոնային փոստի միջոցով։ Նշվածները եւս նորմետ բժշկական կենտրոնում ապահովված են յուրաքանչյուր այցելուի համար։ Նորմետ բժշկական կենտրոններ գործում են Երևանում, Գյումրիում եւ Վանաձորում։ Բոլոր 4 կենտրոնները շահագործման հանձնման պահից հագեցած են ամենաժամանակակից աշխարհի լավագույն ֆիրմաների արտադրության սարքավորումներով եւ համալրված են որակյալ Ռուսաստանի Դաշնությունում եւ Եվրոպայում վերապատրաստված եւ կատարելագործված կադրերով։ Սարգիս Գոքորյան, Կորյուն Ասլանյան, Մոլորակ, Երևան, Վանաձոր։ Հայաստանում ռելեֆային գեղանկարչության հիմնադիրը իր աշխատանքների ցուցահանդեսով լոռիում էր։ Գեղանկարչուհի Սուսաննա Մկրտչյանին լոռիում սիրով են ընդունել, ցուցահանդեսն էլ արդեն հասցրել է զարմացնել տեղացիներին։ Կտավները կերպարվեստի թանգարանում կմնան մինչև օգոստոսի 1-ը, ներկայացված աշխատանքներով հետաքրքրվողների թվում էր նաև Վաչե Մատինյանը։ Վանաձորի կերպարվեստի թանգարանի սրահներից մեկը դարձել էր Գյումրու մի մասնիկը՝ Ալեքսանդրա Պոլ Լենինական Գյումրի։ Քաղաքի բոլոր տարիների մշակութային կյանքը ներկայացված էր Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ պրոֆեսոր գեղանկարիչ Սուսաննա Մկրտչյանի անհատական ցուցահանդեսում։ Գեղանկարչուհին Հայաստանում միակն է, ով ստեղծագործում է ռելեֆյան գեղանկարչության ոճում։ Վերջինս Լոռու մարզի արվեստասերների դատին հանձնեց իր ստեղծագործությունների 150-ը՝ կտավներ, քանդակներ եւ այլն։ Ներկայացված են նկարչուհու վերջին տարիների ստեղծագործությունները։ Ամեն անգամ, երբ արդեն կուտակվում են աշխատանքներ, որոնք դեռ ցուցադրված չեն, այդ աշխատանքները անպայման ցուցադրել։ Ցուցահանդեսի բացմանը ներկային Գերաշնորհ Տերսեփու արքեպիսկոպոս Չուլջանը, Լոռու փողմարզպետ Տիգրան Բադոյանը, Շիրակի փողմարզպետ Հարություն Արշակյանը, Գյումրու քաղաքապետարանի մշակույթի բաժնի ղեկավարը պաշտոնատար Այլանդզինգ, հյուրեր ինչպես Վանաձորից, այնպես էլ Լոռու եւ Շիրակի մյուս համայնքներից։ Հայաստանի Հանրապետություն Լոռու մարզ, շնորհակալագիր։ Տրվում է Սուսաննա Հարությունի Մկրտչյանին հայ ազգային մշակույթի զարգացման, պահպանման եւ տարածման, մատաղ սերնդի ճաշակի բարձրացման եւ գեղագիտական դասերակցության գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Մաղթում եմ երկարակեցություն եւ ստեղծագործական նորանոր նվաճումներ իբրեւս մեր ժողովրդի եւ մեր հայրենիքի։ Արթուր Նալբանդյան։ Սուսաննա Մկրտչյանը համարվում է Հայաստանում ռելեֆային գեղանկարչության հիմնադիրը 88-ի երկրաշարժից հետո նա սկսել է զարգացնել այդ ոլորտը, ինչը նրա մոտ շատ լավ է ստացվել։ Ինչպես յուրաքանչյուր մշակութային գործիչ, այնպես էլ գեղանկարչուհին իր կտավները համարում է իբրև իր երեխաները, բայց այս գործերում կա մեկ կտավ, որը ոչ թե կտավն է հեղինակի զավակը, այլ հակառակը։ Սա իրենց ամուսնության միակ նկարն է, որ ունեցել են իրենք 27 թվականին։ Ես փոքր ժամանակ տեսել եմ այս նկարը, հետո նկարը կորավ, չիմացանք ինչ եղավ։ Հիշողությամբ վերադադրեցի այդ նկարը եւ ինչպես տեսնում եք, նկարի ֆոնին իրենց կենսագրությունն եմ գրել։ Լոռու եւ Շիրակի փոխմարզպետները, կարևորելով ցուցահանդեսի անցկացումը, վստահ են, որ նմանատիպ միջոցառումներն էլ ավելի կամրապնդեն հարևան մարզերի բնակիչների միջև կապը։ Աշխատանքային այդ կամուրջը, որ ձևավորվի այդ համագործակցության արդյունքում, իր դրական պատուգները հաստատ կտա։ Շնորհավորում եմ հեղինակին, շնորհավորում եմ բոլորիս եւ բարի երթեմ մաղթում ցուցահանդեսին հետագա իր ուրեմն գործնեության ընթաց։ Ցուցահանդեսը ներկայանալի է դարձել ընդադրենք Լոռու մարզում, այս պահին Վանաձորում, բոլոր մասնակիցները, ովքեր մասնակցել են հանդիպումներից, ճպումներից փոխանակում են հասցեներով, նայելով ցուցահանդեսի որակը, ճաշակը, որակը եւ նրա արժեքը, բնականաբար կուզենան այս մշակութային այս գաղապարը փոխանակել մեկը մյուսով, եւ որը հաստատ այդ լավագույն հարաբերությունները, Շիրակ Լոռու մարզերի հարաբերությունները առավել եւս կլավացնի, կնպաստի առավել եւս լավանալու, հաստատ համոզված եմ։
Գուգարեստամի առաջնորդ արքեպիսկոպոս Չուլջանը ցուցադրության բոլոր նմուշները հավանել էր։ Նրան ավելի շատ դուր էր եկել Ալեքսանդրապոլի ժամանակաշրջանի մի կտավ, որում պատկերված են այդ ժամանակաշրջանի գյումրեցու ընտանիք ավանդական զարդանախշերով, տարազով, հակուկապով։ Այս պատկերները տեսնելով ես ագամայից հիշում եմ պատմական Գյումրին, մեր հին հայկական ֆիլմերում, հին օրերի երգը, գդոր մի երգինքը, չէ՞, այդ ֆիլմերում մենք այս տարազների հանդիպում ենք, շինություններ կան, ճարտարապետական, այդ մթնոլորտը ես այսօր Վանաձորում մեր պատկերասրահում զգում եմ։ Սուսաննա Մգրճյանի աշխատանքները տարբերվում են հենց նրանով, որ ինքը Գյումրվա կենցաղային մշակույթն է մեջտեղ անում, տարազներն է մեջտեղ անում, և այդ կերպ ինքը անմահաստում է Գյումրին։ Ցուցադրությունից տպավորված են նաև մյուս լոռեցիները։ Վերջիններս վստահեցնում են, որ Վանաձորում ասես ստեղծվել է Գյումրու մի մասնիկ, համեմված հին ու նոր Գյումրու կոլորիտով և ավանդույթներով։ Բազմաբնույթ աշխատանքներ են այստեղ, և պապեմաշե, և բատիկայի աշխատանքներ, տարբեր նատյուրմորտներ, գեղեցիկ ծաղիկներ, իսկական Գյումրվա կոլորիտը շատ հարուստ, սա ասում է մարդու ստեղծագործական, բավականին գեղեցիկ ներքնաշխարհի մասին։ Հանրապետությունը նման գործեր ինքն է սկսել և զարգացնում է, որտեղ նաև տարբեր ուղություններով։ Կարծես վերադառնում ենք 10-րդ դար մեր նախնիներին, իրենց գեղեցիկ հագուստները, իրենց կեցվածքը, ապրելակերպը, կարծես մի պահ փոխադրվում է այդ 10-րդ դարի այդ շրջանը, երբ Գյումրին… Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ այսօր, շատ հիացած եմ, շատ հագեցած աշխատանքներ ունի տիկին Սուսաննան, որոնցից ես ամենաշատը ինձ գրավել է կակաշները, քանի որ երևի ես շատ եմ կակաշներ սիրում։ Շատ հաճելի ցուցահանդես է, շատ զգացված ենք, բայց արգույն էր, լավագույն նկարներից, որ շատ հավանեցինք։ Լավն էր ոճը, շատ դուրս եկավ, ես ինքս որպես նկարիչ շատ-շատ հավանեցի։ Ավելի քան 4 տասնյական հատական ցուցահանդես, ինչպես Հայաստանում, այնպես էլ նրա սահմաններից դուրս Սուսաննա Մկրտչյանը նշեց, որ յուրաքանչյուր ստեղծագործություն ոչ թե իրենն է, այլ հանրությանը, և ստեղծելուց հետո այն պետք է դուրս գա արվեստանոցից և ներկայացվի բոլորին։ Գյումրու կոլորիտով և ավանդույթներով հարուստ այս ցուցահանդեսը կտևի մինչև օգոստոսի 1-ը։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մեկ մարզական լուրջ ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ Այս տարի հուսոգաված ֆուտբոլի բակային մրցումներն անցկացվեցին հուլիսի 5-ից 12-ը Վանաձորի ֆուտբոլի մարզադպրոցի խաղադաշտում։ Մրցումներին մասնակցում էր թաղապետարանների և համատիրությունների 2004-2005 թվականների ծնված պատանիների դասահավաքական բակային թիմ։ Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը մասնակիցների ակտիվությունը բարձր գնահատեց։ Շատ ոգևորիչ էր, ծնողների մասնակցությունն էր շատ մեծ։ Այս անգամ ասեմ, որ խթանում է ֆուտբոլի զարգացմանը, յուրաքանչյուր տարի այս մրցումը անցկացնելով, կարծես մեր ֆուտբոլի խմբակներում թվի ավելացում ենք նկատում։ Եզրափակիչ փուլ անցան Խնձորուտ և Արապնյա 2 թիմերը։ Լարված մրցակցության արդյունքում առաջին տեղը գրավեց Արապնյա 2-ը, երկրորդ տեղը Խնձորուտ թիմը, երրորդը Կիրովականը։ Մրցույթում խաղարկվում էր 5 անվանակարգ։ Լավագույն դարպասապահ անվանակարգում հաղթող ճանաչվեց Դավիթ Դավթյանը, լավագույն պաշտպան Նարեկ Բարոյանը, լավագույն կիսապաշտպան Գոր Համբարյանը, լավագույն հարձակվող Հայկ Եսայանը, լավագույն ռմբարկու Ժորա Փանոսյանը։ Իսկ Հայաստան մարզաընկերության զահմանած ֆուտբոլի վետերաններ Հայրու Որդի Միքայել և Ռադիկ Բարաթյանների հուշամրցանակը շնորվեց Արապնյա թիմի խաղացող Խաշիկյանին։ Հաղթող և մրցանակակիր թիմերը բարգեւատրվեցին Վանաձորի քաղաքապետարանի կողմից սահմանված գավաթներով, մեդալներով և պատվոգրերով, իսկ 5 անվանակարգերում հաղթող ճանաչվածները հուշանվեր արձանիկներով և պատվոգրերով։ Ծավալվեց բուրմ պայքար երեխաների մեջ։ Շնորհակալություն ուսեմ հայտնում մեր մարզիչներին, շնորհակալություն եմ հայտնում ֆուտբոլի մասնագիտացված մարզադպրոցին, աջակցելու և ասենք դաշտը տրամադրելու, որպեսզի մենք բարձր մակարդակով անցկացնենք մեր մրցումները։ Նախկինում Կաշվեք ընդակ, ներկայումս հուսոգաված վերանվանված բակային ֆուտբոլային առաջնությունների մասնակցողների թիվը տարեց տարի աճում է։ Ինչպես արձանագրում է Գևորգ Մացակյանը, մասնակիցների հիմնական մասը, թեև համատիրությունների կազմում է ներկայանում, այնուամենայնիվ հաճախում է ֆուտբոլի խմբակ։ Մյուս պատանիները սիրողական ֆուտբոլով զբաղվում են խաղահրապարակներում։ Ընդհանուր առմամբ քաղաքի տարածքում 44 հատ մենք ունենք խաղահրապարակներ։ Ասեմ, որ բազմաբնակարան շենքերի բոլորի բակերում ճիշտ է պայմանները ոչ լրիվ համապատասխանող, բայց ունեն իրենց զբաղվելու տեղերը մեր քաղաքի երեխաները։
Ֆիզկուլտուրա եւ սպորտի բաժնի պետը խոսեց նաեւ առաջիկա անելիքներից։ Առաջիկայում համաձայն օրացային պլանի բաժնի, ուրեմն շաբաթ օրեւ, ուրեմն մեզ մոտ լոգի մրցումներն են։ Քաղաքի առաջնությունն է 2004-2006 թվականի պատանիների միջև 4 լոգա ձևով կանցնեն մրցումներ աղջիկների եւ տղաների միջև եւ հաշմանդամների շախմատի եւ շաշկու առաջնությունը։ Առաջնություններից հետո կլինի հանգիստ, իսկ սեպտեմբեր ամսից կմեկնարկի մարզական փառատոն մրցույթ ստուգատեսը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կարճատև դեթալից հետո կխոսի Արնա Անտոնյանը, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում ամենայն բարի ցտեսություն։ Վերև ձեզ եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 26 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկմինչև 22 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկմինչև 26 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 11 ցերեկմինչև 20 աստիճան տաքություն, Ստեփանևանում գիշերը սպասվում է 11 ցերեկմինչև 22 աստիճան տաքություն։ Մարսկետրոնում գիշերը կանխատեսվում է 14 ցերեկմինչև 22 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 18 ցերեկմինչև 33 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը հուլիսի 14-ին հանրապետության տարածքում կլինի առանց տեղումների եղանակ։ Քամին կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա եւս 3 աստիճանով։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ ցտեսություն։